վերջերս 3 այս ամսվա ընթացքում 3 խոշոր իրադարձություններ տեղի ունեցան, որոնք անմիջականորեն իրենց անդրադարձը կարող ունենալ ինչպես Հայաստանի, այնպես էլ Լեռնային Ղարաբաղի ճակատագրի համար, ես ձեր թույլատրությամբ մի փոքր կանդրադառնայի դրանց. Առաջինը իհարկե մերձավոր արևելքն է։ Ինչու մերձավոր արևելք, որովհետև Ղարաբաղը, ինչպես նաև Հայաստանը, համարում է մեծ մերձավոր արևելքի անկախտելի մասնիկը։ Այստեղից Թատերաբեմը ռազմական, որտեղ հիմա տեղի ունենում ռազմական գործողություններ, ընդամենը 250-280 կիլոմետր։ Իսկ որ Սիրիայում հիմա օգոստոսի 24-ից սկսած բոլորովին նոր ֆազ սկսվեց, բոլորովին նոր իրադրություն ստեղծվեց և շարունակվում է, եթե դուք հետևում եք, շարունակվում է զարգանալ և ընթանալ, դա նոր պատերազմական օջախի ստեղծումն է Սիրիական սահմանի վրա։ Թուրքերը ամսի 24-ին հարձակվեցին Ջարաբլուս քաղաքը գրավելու պատրվակի տակ, ես ասում եմ պատրվակ, դա շատ մեղմ է ասված, դա ավելի ճիշտ ծխածածկույթ է, որովհետև և Ռուսաստանի և Ամերիկայի Միացյալ Նահանգներին Թուրքիան կարծես թե համոզեց, որ պայքարելու է Իլիբի դեմ, այսինքն իսլամական պետության դեմ, բայց կներեք արտահայտությանս, դրանից հետո ցույց տվեց, ռուսն ասում է կուտիշ, հայերեն ասում են 3 ուրեմն մատների կոմբինացիա։ Եվ առ այսօր շարունակվում են շատ թեժ ռազմական գործողություններ։ Խնդիրը այստեղ ոչ թե վերաբերում է ուրեմն իսլամական պետության դեմ պայքարին, որ նա խոստովանեց ան, այլ խոսքը վերաբերում է այստեղ քրդական շարժման դեմ թրքական ուրեմն քաղաքվարած քաղաքականությանը։ Եվ այն, ինչ որ հիմա տեղի ունեցավ այդ քաղաքի գրավումից հետո, ցույց տվեց, որ իրոք այնպես է, որովհետև առ այսօր շարունակվում են ակտիվ ռազմական գործողությունները, Թուրքիան պահանջում է, որպեսզի ուրեմն քրդական շարժում անցնի Եփրատի հյուսիսապը, այսինքն ծախապը, և ամբողջ այս գոտին փորձում է, ես նկատի ունեմ, բուֆերային զոնան փորձում է ազատագրել, և գիտեք ամենահետաքրքիրը նա է, որ այս բոլորի հետևում բացի ամեն ինչից, բացի աշխարհաքաղաքական խնդիրներից, որ հետապնդում է Թուրքիան, նաև կա զուտ փողային հարց, կոպիտ փողային հարց, մեծ փողեր, ահավոր մեծ ուրեմն ահռելի գումարներ կապված սև նավթի հետ, սև ասելով ոչ թե նավթի գույնը նկատի ունեմ, այլ գինը, որը արժի ընդամենը $20, և որը մտնում է Թուրքիա, և հետաքրքիրը նա է, որ թուրքերը կարողանում են կարծես թե աշխարհին համոզել, որ դա ոչ թե այնտեղից եկած նավթն է, այլ ջերխանով անցնող ադրբեջանական նավթն է, որը նրանք վաճառում են Եվրոպային ու մինչև ուրեմն Բելարուս, ընդհուպ մինչև Ուկրաին։ Սա ուրեմն հարցի տնտեսական կողմ, հա, բայց խնդիրը նրանում է, որ Թուրքիան խստորեն, ես կասեի, վախենում է թրքական ներողություն, քրդական առաջ խաղացումից դեպի հյուսիս արևելք, և մասնավորապես դեմոկրատական ուրեմն միության կողմից այն հայտարարությունները, որ Սիրիայի քրդերը պետք է ստեղծեն ավտոնոմիա։ Հիմա, թե այստեղ ինչ է կատարվում մեծ տերությունների հետ, ինչպես դա եղավ, որ Ամերիկայի և Ռուսաստանի աչքի առաջ դա տեղի ունեցավ, ես շատ կարճ կանդրադառնամ։ Տեսեք, Ամերիկան, որ կարծես թե ամենամեծ պաշտպանն է եղել քրդական շարժման, ես այլևս չեմ անդրադառնում, ասենք, Իրաքի քրդերի հետ, որ շատ մոտ հարաբերությունների մեջ են, ես չեմ ասում այն օգնությունը, որ նա ցույց է տվել Սիրիայի քրդերին և վերջնաշով պեկակային, այսինքն հենց Թուրքիայի ներսում գտնվող քրդերին, բայց ինչպես գիտեք, Բայդենը գալով Անկարա հաջորդ իսկ օրը հայտարարեց, որ մենք այնքանով որքանով ենք քրդերին օգնություն ցույց տալիս, և եթե քրդերը չենթարկվեն, բառացիորեն եմ ասում, չենթարկվեն ուրեմն թրքական պետության ցուցումներին, ապա նրանք կդադարեն նպաստելուց և օգնելուց քրդերին։ Պորտալարով է կապված Թուրքիան Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, և Ամերիկայի կրկնակի քաղաքականությունը մի կողմից, ասենք, նպաստելով Էրդողանին, մյուս կողմից կարծես թե քրդերին հարվածելով, բայց այստեղ գնում է, ես նորից եմ կրկնում, կրկնակի խաղ, կհանդարտանա, Էրդողանը կմնա Ամերիկայի ուրեմն քաղաքականության շրջանակներում, ՆԱՏՕ-ից երբեք չի հեռանա, իսկ քրդերի հետ ամերիկացները
այդ խաղում, որը նրանք կարող են կերծել, կարող են հացնել, բայց դա պետք է շարունակեն։ Հիմա, իսկ Ռուսաստանն ինչ շահունի այստեղ։ Ռուսաստանի շահը հետևյալն է, նախ ցանկանում է Իլիբի հետ հաշիվները մաքրել Թուրքիայի օգնությամբ, մեկ կա տնտեսական այստեղ խնդիրներ, եւ ամենակարևորը Ռուսաստանի ուրեմն աշխարհաքաղաքական ներկայությունը տարածաշրջանում մերձավոր արևելքում, մեծ մերձավոր արևելքում, ինչպես նաեւ միջերկրածովյան ավազանում։ Հիմա Իրանը կարծես թե ինչ-որ եզրեր է փնտրում Էրդողանի հետ, գիտեք ինչի հաշվին, Սաուդյան Արաբիայի և Կատարի հետ նրա հարաբերությունները, Թուրքիայի հարաբերությունները սառեցնելու ուղղությամբ։ Բայց ես շատ չեմ հավատում, որ Իրանը որևէ մի պահի Թուրքիայի հետ նորից լուրջ խնդիրներ չունենա և չեն սրվի նրանց հարաբերությունը։ Հիմա, որպեսզի ձեզ համար ստացվի այնպես, որ տպավորությունը, որ Թուրքիան այնքան լավն է, նրա դիվանագիտությունն այնքան խորամանկ երկելացի է, որ նա հասավ նման արդյունքների, ես ձեզ կասեմ, որ այս քաղաքականության հետևանքով կներեք, մի քիչ երևի ստացվում է դասախոսության նման, բայց սա շատ կարևոր է ձեր հետ ինֆորմացիայի համար։ Տեսեք, Թուրքիան ունի, ունենա, ես կարծում եմ, ըստ իս, ունենա լուրջ խնդիրներ, անգամ եթե շարունակի առաջընթացը սիրիական ուղղությամբ քրդերին ճնշելու եւ այլն։ Քրդերը, որ այս պահին դառել են մանրադրամ, պարզապես կարող են լուրջ խնդիրներ հանդիսանալ Թուրքիայի համար։ Նախ, կա ՊԿԿ-ի հարցը, որը մնում է, այսինքն ես նկատի ունեմ երկրի ներսում քրդական շարժումը, Օջալանի։ Չնայած Օջալանը վերջերս հայտարարություն ինչ-որ արեց, որ կարծես թե հրաժարվում են տերորիստական գործողություններից եւ այլն, բայց սրանք ամբողջ ուրեմն հեքիաթներ են։ Բացի դրանից, Իլիբը, որի դեմ Թուրքիան կարծես թե ուզում է և խոստանում է, որ պետք է նրա հետ պայքարի, Իլիբ աստիճանաբար շուռ է գալիս նստում Թուրքիայի դեմ, հասկանում եք, եւ երկրի ներսում է կազմակերպում տեղորիստական խնդիրը։ Մի վարկյան, ես վերջացնեմ, ես 15 րոպե եմ խնդրել, շտապում եք բոլորը։ Հա, մի վարկյան, հարցեր, ես կտամ, բոլոր հարցերին պատասխանեմ։ Եվ ես կասկածանք ունեմ, որ ՊԿԿ-ն, ես նորից եմ ասում, դրանից հետո նույն Իլիբը, այնց հետո քրդական շարժում ամբողջովին կարող է պատտվել Թուրքիային։ Հիմա տեսեք, թուրք-ռուսական հարաբերությունները, որ շատ է անհանգստացնում Հայաստանը, ասվում է, որ ստեղծվում է ուժային կենտրոն՝ Թուրքիա-Ռուսաստան և ով կա ուշադր։ Իրան։ Դա ես կարծում եմ, որ այնքան է իրականությանը չի համապատասխանում, որովհետև ես այլևս չեմ ուզում ձեր համբերությունը հարցնել եւ ասել, թե ինչ հակասություններ կան Թուրքիայի եւ Ռուսաստանի միջեւ, բայց այս բոլորը ես ասում եմ նաեւ այն բանի համար, որ իրադրությունը շատ լարված է տարածաշրջանում եւ պատահական չէ, որ Ռուսաստանը վերջերս Ռուսաստանի հետ, ուրեմն Հայաստանի հետ ստորագրեց պայմանագիր, կամ ստորագրում է պայմանագիր Միացյալ, ուրեմն ռազմական գործողությունների համար, սա մեկ, երկրորդը ՀԱՊԿ-ը, հակաօդային պաշտպանությունը, եւ երրորդը կարծեմ հաջորդ ամիս Կովկասյան Կովկաս խորագրի տակ պետք է տեղի ունենա ռազմախաղը։ Ուզում եմ ասեմ, որ Թուրքիայի եւ Ռուսաստանի հակասությունները Կովկասում կան, մնում են այստեղ, մեծ է Հայաստանի խնդիրները, և դրա հետ միասին նաև դեռ այն բանը։